Քանիդեր Հայաստանի քաղաքական մտնոլորտը չի առողջացել, քանիդեր իրական երկխոսություն չի սկսվել իշխանության եւ հասարակության միջեւ, ես ասում եմ իրական երկխոսություն, սոցիալ-տնտեսական բարեփոխումների ձեռնարկման կամ ժողովրդի անհուսալի վիճակի բարելավման մասին խոսակցությունները լուրջ չի կարելի համարել։ Իսկ քաղաքական մտնոլորտի առողջացման և երկխոսության ծավալման միակ միջոցը այդ երեք պահանջների շուտափույթ կատարումն է։ Տեսնենք ուրեմն, թե կատարվել են արդյոք այդ պահանջները, ու դրան համապատասխան ձեզ հետ միասին որոշենք մեր հետագա անելիքները։ Առաջին, կարծում եմ հասկանալի է, որ Սույն հանրահավաքի արտոնված լինելու հանգամանքը միանշանակորեն ցույց է տալիս, որ այլևս վերականգնված է ազատության հրապարակում հանրահավաքներ անցկացնելու քաղաքացիների 3 տարուց ի վեր ոտնահարված իրավունքը, և իշխանությունը վերջնականապես հրաժարվել է այս հրապարակը քաղաքական միջոցառումների համար արգելված տարածքների շարքը դասելու մտադրությունից, ինչը ի դեպ հաստատվում է նաև Սերժ Սարգսյանի 3-վա հարցազրույցով։ Երկրորդ, մարտի 1-ի իրադարձությունների լիակատար բացահայտման անհրաժեշտության վերաբերյալ Սերժ Սարգսյանի հայտարարությունը դատաիրավական բարեփոխումների հարցերի արդիվ Սույն թվականի ապրիլի 20-ին հրավիրված խորհրդակցության ժամանակ նույնիսկ ավելին է, քան սոսկ պաշտոնական հավաստիացումը, և ավելի շուտ իրավապահ մարմիններին իջեցված ուղղակի ցուցում հանձնարարական է նշանակում։ Եվ երրորդ, ինչ վերաբերում է երրորդ քաղբանտարկերների ազատ արձակման պահանջին, ապա ժամկետային կամ ֆորմալ առումով այս պահանջը կատարված չէ։ Թե ինչու ժամկետային և ինչու ֆորմալ, դրա բացատրությունը թաքնված է Սերժ Սարգսյանի 3-վա հարցազրույցի հետևյալ տողերում։ Ուզում եմ բոլորից հիշեցնել սա իր խոսքերն են, որ այս տարի լրանում է մեր Հանրապետության 20-ամյակը, և ուզում եմ հիշեցնել, որ մենք նաև այս օրերին ենք միջոցառումներ անցկացնում, և այդ միջոցառումները տևելու են ոչ թե մինչև սեպտեմբերի 21-ը, այլ նաև մինչև տարվա վերջ։ Ուզում եմ նաև հիշեցնել, որ մենք բոլորս մտնում ենք մայիս ամիս, մեր ժողովրդի համար հաջողությունների ամիս, հաղթանակների ամիս, մենք մայիսին տոնելու ենք նաև Հանրապետության օրը, տոն, որ շատ լուրջ դասերով է լի, և այդ դասերը այսօր են արդիական։ Այսօր մենք ունենք ուժեղ իշխանություն, դա իր կարծիքն է, այսօր մենք ունենք ընդդիմություն, որը թույլ չի տալիս իշխանություններին իրենց զգոնությունը թուլացնել, և համագործակցելով մենք կարող ենք իրոք մեր երկրի համար ապահովել լուրջ հաջողություններ։ Այստեղ ևս մենք պատրաստ ենք առաջինը լինելու, պատրաստ ենք լիցքաթափման քայլեր կատարելու, և ես արդեն իսկ հանձնարարել եմ արդարադատության նախարարին տալ առաջարկություններ։ Այս ամենը, ասում եմ, Սերժ Սարգսյանի հարցազրույցից է։ Հիմա տեսնենք, թե ինչ է ասում այս խոսքերի տակ։ Հանրապետության օրվա հիշատակումը, Հանրապետության օրը մայիսի 28-ն է, լիցքաթափման քայլերի մասին ասված խոսքերը և արդարադատության նախարարին տրված հանձնարարականի վերաբերյալ տեղեկությունը կասկածի տեղ չեն թողնում, որ իշխանությունը միանգամայն անթաքույց նկատառումներով որոշել է քաղբանտարկյալների ազատ արձակման հարցը լուծել մայիսի 28-ի տոնի կապակցությամբ։ Բայց ըստ էության, մեր պահանջներից 2-ը կատարված են լիովին, այստեղ կասկած կա՞, փառք Աստծո, իսկ մյուս պահանջը, երրորդը, կատարված է կիսով չափ, այսինքն ըստ բովանդակության լուծված է,
իշխանությունը որոշել է բաց թողնել, խախտված է ժամկետը, ընդամենը մեկ ամսով տեղափոխված։ Հիմա ուրեմն կիսով չափ, այն էլ ոչ թե բովանդակության, այլ միայն ժամկետի առումով։ Դա նշանակում է, որ երկխոսության հնարավորությունը առայժմ սպառված չի կարելի համարել։ Ուստի և առայժմ հիմք չկա փոխելու մեր մարտավարությունն ու գործողությունների բնույթը, դա դեռ մենք կհասցնենք։ Պատկերավոր ասած, երկխոսության դուռը, եթե ոչ լրիվ բաց, ապա առնվազն կիսաբաց է։ Ես ոչ մի կասկած չունեմ, որ այն լրիվ բացվելու է մեկ ամսվա ընթացքում, ինչը մենք ձեզ հետ միասին կարծանագրենք մայիսի 31-ին կայանալիք մեր հաջորդ հանրահավաքում, երբ այս հարթակից ձեզ իրենց երախտագիտության խոսքը կասեն Նիկոլ Փաշինյանը և Սասուն Միքայելյանը։